Ադրբեջանի Հանրապետության նախագահ Զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևը Ռամանով շարունակում է միջոցառումները ազատագրված տարածքներում մարտական հերթապահության իրականացման, զորաբաժանումների, սոցիալ-կենսական պայմանների համակողմանի ապահովման եւ բարելավման ուղղությամբ։ Այս մասին հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Ձեռնարկում են բոլոր համապատասխան միջոցները կլիմական ծանրային պայմաններում բարձր ռելիեֆի ունեցող լեռնային տեղանքներում շուրջօրյա ծառայության իրականացնող անձնակազմի անվտանգությունը բարձրացնելու, ինչպես նաև մարդկանությունը բարձր մակարդակի վրա պահելու համար։ Սիստեմատիկ կերպով միջոցառումներ են իրականացում հողված զինծառայողներին թարմ բարձր կալորիական ցնդով ապահովելու, կենսական պայմանների բարձր մակարդակով կազմակերպելու։ Modul tipli komplekslerde hizmet otaqlar, mebeller, müasir tipli sanitar qovşaqları, qurutma otağı